Արցախը եւ Մայր Հայաստանը կապող միջանցքը կտրելու 8-րդ օրը Շուշիի մոտ կուտակված Թշնամու հորդան գորգորում է Ադրբեջանի զինվորներին ոգևորող լոզունգներ։ Ի տարբերություն պաշարման առաջին օրերի բնապահպանության մասին հիմա խոսում են ավելի ձևականորեն։ Հիմա առաջնահերթ ու անթաքույց քաղաքական պահանջներն են։ Գլխավոր երկուսը ուզում են վերցնել ամբողջ Արցախը եւ թուրքական միջանցք Հայաստանի տարածքով։ Արցախի հողի մասին երկերով թուրքական խայտառակ համերգը շարունակում են, բայց արդեն ձանձրանում են իրենց իսկ ինքնամոռաց խրախճանքից։ Առաջին օրերի ակտիվ պարողները հիմա կուչ են եկել վերարկուների մեջ։ Գիշերն ադրբեջանցիների միջով խաղապահներն անցկացրել են իրենցից մեկի ընտանիքը դուրս բերելով Ստեփանակերտից։ Ինչը տեսնելով ադրբեջանցիները պորտկացել են նաև խաղապահներին Արցախից դուրս բերելու իրենց պահանջը։ Ռուսսիլ մերամլարդը Առաջին օրերին խոսում էին միջանցքը փակելու համար մինչև 7-800 ադրբեջանցի կուտակելու մասին։ Հիմա Շուշիի մոտ հազիվ 100 ադրբեջանցի է հաշվում։ Ադրբեջանի իշխանությունները բաժանում են անվճար սնունդ ու խմիչք, գիշերը տեղում մնում են միայն տղամարդիկ, հատկապես ագրեսիվները, ցերեկը ավելանում են կանայք, օրվա ընթացքում պատանիներ, որոնց վարժեցրել են տեսախցիկների առաջ Ստեփանակերտն անվանել ադրբեջանական հող։ Ստեփանակերտ Գորիս ճանապարհ միջանցքի Զավթմանը մասնակցող ադրբեջանի քաղաքացիների գերակշռող մեծամասնությունը հատուկ ծառայությունների աշխատակիցներ են ուսումնասիրել եւ հայտնում է Արցախի դատախազությունը։ Ընդգծելով Ադրբեջանը հետապնդում է Արցախի հանրապետության տնտեսության հիմքերը խարխլելու, բնակչությանը եկամտի աղբյուրից աշխատատեղերից զրկելու նպատակ։ Արցախի բյուջեի առյուծի բաժինն ապահովում է հանքարդյունաբերությունը։ Եվ ամենակարևորը, հայերն Արցախի տարածքի բնիկ ժողովուրդ են եւ միջազգային իրավունքի ուժով ունեն այդ տարածքի հողի, շրջակա բնական միջավայրի, բնության եւ ընդերքի տնորինման, տիրապետման եւ օգտագործման իրավունք, որն Ադրբեջանը փորձում է չեզոքացնել։ Անի Ավետյան, ժամը լրատվական։